դե շատ դժվար խաղ ստացվեց բայց մենք խաղից առաջ դիտակցում էինք շնորհավորում եմ բոլոր թիմակիցներին մարզիչներին շատ լավ աշխատանք բոլորս կատարեցինք Երևանի նվիրվածությունը ֆուտբոլիստերի խաղադաշտում որը փոքրինչ ինձ թվում է բացակայում էր որ մի քանի խաղում մենք կարևորը շտկեցինք ու միանգամից մեր արդյունքը Երևանի հաղթանակով երկու խաղերում է հաղթանակը բացենք թողը վերջի րոպեներին ինձ թվում է երևի կոնսենտրացիայի պակաս էր երևի ավելի լավ մարզիչները կասեն ինձ թվում է իմ գործիքով ամենամեծ սխալը կոնսենտրացիայի պակասները որովհետև ֆուտբոլի 90 րոպեով ավելացած ժամանակն ենք մինչև խաղում իսկ մենք երկու գոլերն էլ բացենք թողել ավելացածում 90 պլյուսում դա ինձ թվում է նաև կոնսենտրացիայի պակասն ուրիշ ոչ մի բանի որը այս խաղում արդեն չկար այսինքն ավելի լավ էր համատես մյուս խաղերին դե մենք բոլորս պրոֆեսիոնալ ենք ու ցանկանում ենք հաղթել տարիքով մեծերը համատած երիտասարդներին փորձում են օգնել խորհուրդներով դե ինչպես կարելի է դուրս գալ սենս խաղերից հետո ինձ թվում է որ այսօր խաղադաշտում երևաց շատ լավ թիմակիցներ ունենք թե հայ թե լեգիոներներ ինձ թվում է առանձնացնել պետք չի բոլորն են տենում են հանդերձանում այս խաղից առաջ ուղղակի երևում էր որ հաղթանակը մերենա լինելու որովհետև բոլոր ֆուտբոլիստները նենց էին ոնց որ պետքա միշտ լինեն ամեն ինչ իդեալական էր այդ մտնոլորտը այդ ամեն ինչը ինձ թվում է մենք խաղից առաջ ենք հաղթել այս խաղը արդեն Եվ վնասվածքից վերականգնորեն վերականգնվել, բայց այսօր ինձ խաղադաշտում շատ լավ է զգում։ Իսկ բոլոր խաղերին կապչունի մրցակիցով, մենք չեմպիոնն ենք, մենք մտնում ենք 3 միավորի հետևից։ Ճիշտ է, խաղեր կան, որ չի ստացվում, ինձ թվում է դա նորմալ է, բայց պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդպիսի խաղերը շատ քիչ լինեն։ Այս առաջնությունում ավելի շատ խաղեր ենք միավորներ ենք կորցրել, բայց դա իմ ես մեր նպատակից հետ չի պահում, կրկնել նույնը, հաղթել հնարավորս ամեն ինչ ու ամեն խաղ։